Բարև ձեզ, Սայլի TV հարցազրույցն է, ես իմ ազրուցելու եմ ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վերջին օրերին, վերջին 2-3 օրերին բոլորի ուշադրության կենտրոնում Սյունիքն է, Սյունիքից ստացվող տագնապալի լուրերը, այստեղ ստեղծված իրավիճակը, վարչապետի պաշտոնակատարի բնութագրման պայթունավտանգ իրավիճակը եւ հետագա զարգացումները հիմա բանակցություններ են գնում եւ Հայաստանը դիմեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Թե օրենքի իրավունքի տեսանկյունից, այդ թվում եւ ներպետական եւ միջազգային իրավունքի տեսակետից, սա ինչ է նշանակում ենք իհարկե զրուցենք իրավաբանների հետ։ Ձեզ որպես ռազմական փորձագետ ուզում եմ հարցնել, թե ինչ է տեղի ունեցել, սկզբից սկսենք, ինչպես է հնարավոր դարձել, որ թշնամին կարողացել է 3.5 կիլոմետր խորանալ Հայաստանի Հանրապետության տարածքի մեջ։ Շնորհակալություն։ Եղել է այն, ինչի մասին որ արդեն խոսել եւ ներկայացրել է իշխանությունը, տվյալ դեպքում կարող եմ ասել անվտանգության խորհրդի քարտուղարը, այսինքն այդ տեղամասում, այդ հատվածում դիրքը չի պահվել, դիտակետներ չեն եղել եւ ըստ էության ճշնամին օգտվել է այդ առիթից եւ առաջ է եկել եւ ընդհանրապես սա արդեն շատ վատ նախադեպ է, որը այսինքն հնարավոր է, որ ճշնամին առանց որևէ կրակոց, կարելի ասել հանգիստ ճմելով գա, հենց այդպես էլ եղել, այո, այո, հանգիստ, շատ հանգիստ եկել է, եւ եթե չհանդիպեր հովիվին, եթե այդ տարածքում հովիվը չլիներ, ապա մենք հավանաբար դրա մասին կիմանանք շատ ավելի ուշ, այսինքն հերթական ինչ որ գործողություն կատարելու ժամանակ, կամ չգիտեմ, ինչ որ մի ժամանակահատվածում, այլ ոչ թե հենց այդ նույն օրը, երբ որ հովիվն է հանդիպել այդ տեղամասում։ Դուք անվտանգության խորհրդի քարտուղարին վկայակոչեցիք, նա ասում է, որ պատերազմի ավարտից հետո սահմանային փոփոխություններ են եղել եւ ձմռան պատճառով չեն կարողացել ամբողջ սահմանը կահավորել։ Սա կարծում եք ողջամիտ բացատրություն պետք է համարել եւ ասել, թե հա, պատերազմը եղել, ջուն, ձմեռը եղել եւ չեն կարողացել մարդիկ կահավորել, մինչև ասենք 6 ամիս անցել է արդեն պատերազմից։ Սա տրամաբանության մեջ չտեղավորվող պատասխան է եւ պատճառաբանություն է, որովհետեւ իրականում այդքան էլ այդպես չէ եւ բացարձակ նշանակություն չունի, թե այդ պայմաններում ձմեռային ինչպիսի պայմաններ են եղել եւ այլն, հատկապես եթե մենք նկատի ունենանք, որ եւ հաշվի առնենք, որ հիմա գոնե այնպիսի ժամանակաշրջան է, որ այդ տարածքներում գրեթե ձյուն չկա եւ մենք հենց առաջին իսկ հնարավորության դեպքում պետք է հենց նմանատիպ կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներում պետք է մենք իրականացնեինք դիրքավորման աշխատանքներ եւ նույնիսկ չսպասեինք, հա, որևէ ձնհալի կամ չգիտեմ նմանատիպ ինչ որ պատճառաբանություններ, որ վերում են դրանց, այլ հենց առաջինը ամենագնացներով պետք է հասնեինք այդ հատվածներ եւ դիրքավորվենք, այնպես որ պատճառաբանությունը արդարացման, որ նման իրավիճակի առջև են կանգնել, արդարացված չի։ Ես բերեմ նաև Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը, ասում է, համաձայն 2020 թվականի նոյեմբերի 10-ին ստորագրված հայտարարության, ադրբեջանցի սահմանապահները տեղակայվում են Ադրբեջանի տարածքում գտնվող դիրքերում, քանի որ եղանակային պայմանները արդեն բարենպաստ են։ Հիմա ստացվում է, որ Ադրբեջանի համար արդեն բարենպաստ են եղել պայմանները, մեր համար բարենպաստ չեն եղել։ Կամ ստացվում է, որ Ադրբեջանի համար ձյունը հալված է եղել, մեր համար ձյունը հալված չի եղել, ու հարց է առաջանում, թե այդ ինչպես է, որ Ադրբեջանի ձյունը ավելի շուտ է հալվում, քան մերը։ Դուք վկայակոչեցիք Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը, նաև իրենք հայտարարում են, որ կոնկրետ Սև լիճ հատվածում իրենք ընդամենը Սև լիճի 30%-ի վրա նկատմամբ ունեն վերահսկողություն, այդ դա են շրջան հարցան մեջ մտնում, որը շափով դա տեղավորվում է դրամաբանության մեջ, բայց իրականում այդպես չէ, Ադրբեջանը առաջացել է եւ լիճը ամբողջությամբ է գտնվում այս պահին իրենց վերահսկողության տակ։ Իրականում այո, ադրբեջանական կողմը ոչ թե ձնհալից հետո է սկսել դիրքավորվել, այլ շատ ավելի վաղուց նրանք դիրքավորվում են եւ հատկապես նրանք դիրքավորվում են բարձրադիր գոտիներում, քանի որ իրենք շատ լավ են հասկանում, թե ամեն մի բարձունքը ինչ կարևոր նշանակություն ունի։ Նորից եմ կրկնում, նրանք այդ հույսով եւս առաջ էին եկել եւ մտածում են, որ միգուցե մենք 1 ամիս հետո կամ 15 օր հետո պատահաբար կհայտնաբերենք, որ իրենք արդեն գտնվում են այդ տարածքում, եւ այն ժամանակ կհայտնաբերենք, որ իրենք արդեն ամբողջությամբ տեղակայված, կահավորված, այսպես տնավորված վիճակում կլինեն։
Խոսվում է 250 հոգու մասին, 250 ադրբեջանցի զինվորական, սա բանակային տրամաբանությամբ ինչ ստորաբաժանում է նշանակում մոտավորապես։ Ըստ, այսպես ասեմ, ըստ որոշակի տեղեկությունների և տեղեկատվության, դա յաշմակոչվող հատուկ ջոկատայիններն են և ըստ թվաբանության են, թվականակի հետ կապված, հասկանում ենք, որ այո, դա իրենք են և իրենք ոչ թե այսպես գործողություն են իրականացրել կամ դիրքավորվել են, այլ իրենք հատուկ գործողություն են փորձել իրականացնել, մտածելով, որ այդ հատվածում մի գուցե հանդիպեն որոշակի դիմադրության, իրենք փորձեն հարցերը լուծել, այնպես որ դա կարծում եմ յաշմայն է, այդ ստորաբաժանումն է, և կարծում եմ, որ հենց իրենք իրենց առջև դրված խնդիր այն է եղել, որ եթե որևէ դիմադրության հանդիպեն, անպայման այդ դիմադրությունը հաղթահարեն։ Պետք չեն հանդիպել դիմադրության։ Չեն հանդիպել ոչ մի դիմադրության, ավելին ասեմ, դիմում ասում ենք, որ որևէ փոխհրաձգություն, որ վիրավոր բան չկա, պարզապես դա չէր կարող լինել, որովհետև այդտեղ զինված, մեր կողմից զինված որևէ մեկը չի եղել, և ընդհանրապես իրենք ոչ մի տեսակի այսպես դիմադրության չեն հանդիպել, և հավանաբար առաջացել են այնքան, որքան որ իրենք գտել են իրենց համար նպատակահարմար, բարեհոգի են գտնվել, շատ առաջ չեն եկել, օրինակի համար չեն իջել միջև գյուղ։ Վարդենիսում և Սիսիանում են նույն կարգի խնդիրներ ունենք այսօր։ Այո, մենք խնդիրներ ունենք նաև Վարդենիսի հետ կապված, որքան էլ որ փորձ է կատարվում, չգիտես ինչու փափուկ բարձի քաղաքականություն տանել, թե ամենից շատ լավ է, և այդ նույն պատճառաբանությամբ մենք ևս, հա, մեր կողմը ևս ցնհալի հետ է կապում այդ ամեն ինչը, բայց ինչ դեռ պետք է ասեմ, որ իրականում այդքան էլ այդպես չէ, և իրենք IGPS կոչված սարքից, այդ մեր Google քարտեզից ևս առաջ են գալիս անընդհատ և փորձում են իրենց կեղծված քարտեզներ են օգտագործում, ինչ են անում։ Նաև կեղծված քարտեզներ են օգտագործում, և այդքան էլ այդպես չէ, որ GPS քարտեզը ինքը ստույգ է, որովհետև բոլորս եք գիտենք, որ սահմանային հատվածներում ամեն մի բլուրը և բարձունքը, կձորակը շատ կարևոր նշանակություն ունի, և GPS քարտեզով առաջնորդվելը դա անտրամաբանական եմ նույնիսկ համարում։ Նման դեպքերում, նման պարագայում ինչ է պարտավոր անել երկիրը, որի սահմանները, որի պետական սահմանները խախտվել են, զգուշացնել, կրակել, ոչնչացնել, բռնել, գերեվարել, ձերբակալել, քրեական գործ հարուցել, դատել, ինչ է պարտավոր անել, որ դեպքում ինչ։ Եթե հակառակորդը առաջ է գալիս զինված, այսինքն հակառակորդ բանակի այդ զենզինամթերքով, և ընդհանրապես ակնհայտ է, որ դա բանակ է, և եթե կա պաշտպանող այսպես ստորաբաժանում, հրաման է տրվում, որ կանգ առեք, կկրակենք և այլն, քանի որ դրանք չեն եղել, այդ ամեն ինչը չկա, գոյություն չունի, և իրենք եկել տեղավորվել են առանց որևէ մեկ կրակոցի։ Հայկական կողմը կամ ընդհանրապես պետությունը երկու տարբերակ ունի, կամ ներկայացնում է վերջնաժամկետ կոնկրետ ժամկետով, որպեսզի հեռանան, կամ էլ և հետո վերջնաժամկետ լրանալու, վերջնաժամկետից հետո կատարում է ռազմական օպերացիա, եթե չեն հեռանում, կատարում է ռազմական օպերացիա, և օպերացիայի արդյունքում կամ ձերբակալում է, կամ հետը շպրտում այդ խմբին։ Իսկ եթե վերջնաժամկետ չենք ներկայացնում, ապա հայտարարում ենք բարձրախոսներով, այդ պրակտիկան կա, բարձրախոսներով հայտարարում ենք, որ կրկին վերջնաժամկետ ասելով, որ հեռանում եք մեկ ժամից, հետո այլապես մենք կրակ ենք բացում։ Սակայն դրանից հետո ոչ մեկը տեղի չի ունեցել, ինձ համար գոնե առնվազն անհասկանալի են բանակցությունների կանչելը և բանակցությունների սեղանի շրջանակները։ Դրանցից ոչ մեկը տեղի չի ունեցել, և Հայաստանը ընտրել է բանակցությունների ճանապարհով գնալու տարբերակը, կարծում եք ինչ տրամաբանությամբ։ Ես չեմ կարող ասել, սա ինչ տրամաբանություն է, սրանով մենք կարծես թե լեգիտիմացնում ենք ինչ-որ նրանց գործողությունները, որովհետև կանչում նստում ենք բանակցությունների սեղանի շուրջ, ինչի շուրջ ենք բանակցում, եթե բանակցելու լինենք, ապա մենք պետք է իրենց ձերբակալենք, այդ ձերբակալման շուրջ տեղի ունենալ բանակցությունը, այն էլ ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ և ոչ հայկական կողմի նախաձեռնությամբ։ Տվյալ պարագայում ինձ համար անհասկանալի է, թե ինչու ենք բանակցում առաջին։ Գուցե երկյուղն է նոր լայնածավալ ռազմական գործողությունների վերսկսումը։ Չեմ կարծում, որովհետև նման դեպքում
Ադրբեջանը գոնե չի գնա լայնածավալ ռազմական գործողությունների, ելնելով մի շարք հանգամանքներից, հանգամանքներից մեկն էլ այն է, որ այն տարածքներում, որտեղ որ Ադրբեջանը դիրքավորվել է, ինքը չի կարող ունենալ պաշտաճ կարգի, այսպես մատակարարում զենք զինամթերքի և չի գնա լայնածավալ ռազմական գործողությունների այդ հատվածում առնվազն։ Բայց մյուս կողմից նաև ես կարծում եմ, որ պարզապես հայկական կողմը փորձել է շատ մեծ աղմուկ չբարձրացնի և առանց մեծ աղմուկի ինչ-որ բաների հասնի, բայց միևնույն ժամանակ անհասկանալի է նաև այն, որ հայկական կողմը ոչ թե բանակցում է հենց այդ տարածաշրջանում, այդ տարածքում, որ բնության մեջ կոնկրետ, այլ բոլորովին այլ վայրում, օրինակ խնձորեսկում են բանակցում, և արդեն ակնհայտ է դառնում։ Դա էլ անհասկանալի մնաց, թե ինչու փոխվեց, ինչու խնձորեսկ, ինչու էր ադրբեջանական կողմը ցանկանում, որ խնձորեսկում լինի բանակցությունը։ Այո, ինձ համար է դրանք բոլորն էլ անհասկանալի են, բայց միևնույն ժամանակ որոշակի ուրվագծվում է արդեն ամեն ինչ, որովհետև ադրբեջանական կողմը, երբ որ պարտադրում է բանակցություններ, նշանակում է ինքը ինչ-որ պահանջներ ունի, այսինքն եկել է առաջ, պահանջներ են ներկայացնում հետ գնալու դեպքում ինչ-որ բաներ կատարելու։ Կարծում եմ մենք այստեղ պահանջը ելի տարածք պիտի լինի, ուրիշ ինչ։ Իհարկե, իհարկե, ինչ որ պատարածքներ, ինչ որ ես այդպես եմ կարծում, ինչ որ ճանապարհների նույնիսկ նկատմամբ վերահսկողություններ, Ադրբեջանը շատ հեռուն գնացող պլաներ ունի, այնպես որ այս սա ևս օգտագործում է դրա համար։ Միջդեռ մենք ընդհանրապես բանակցությունների մասին չպետք է խոսենք, ընդհանրապես մենք չպետք է գնայինք բանակցությունների, այլ հարց է, որ տվյալ վայրում, այդ վայրում զինվորականները միմյանց հետ, հա, հրամանատարները միմյանց հետ խոսեն, զրուցեն, զեկուցեն իրենց վերադասին և պահանջի զինվորականը, որ գնան կամ նա պահանջում է, որ մնա, դա ուրիշ խնդիր է, բայց որ այդ տարածքից դու տեղափոխվում ես այլ տարածք բանակցություններ վարելու, դա նշանակում է դու լեգիտիմացնում ես արդեն նրանց և պահանջները, և բանակցությունները, և ընդհանրապես այդ վայրում գտնվելը։ Գուցե Հայաստանի իշխանությունները իսկապես համոզված են, որ այսպիսի քաղաքականությամբ բանակցություններով կկարողանան պահպանել կամ հաստատել խաղաղություն։ Եթե Հայաստանի իշխանությունը իսկապես այդպես է մտածում, ապա պետք է հիասթափեցնեմ եւս մեկ անգամ եւ ասեմ, որ նման բան բացառված եւ հնարավոր չէ, եթե գնում ենք բանակցությունների, նույնիսկ եմ ասում, ինչ է նշանակում բանակցություններ, նշանակում է ինչ որ բանի դիմաց, զիջել ինչ որ բան, ինչ որ կոմպրոմիսի գա, այդ դեպքում նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատրաստ է ինչ որ բաներ զիջել, որպեսզի այդ տարածքում նրանք հետ գնան, դա է դուրս գալիս։ Մենք խորհուրդ ենք տալիս հայկական և ռազմական շրջանակներին խուճապի չմատնվել, ընդունել իրականությունը միջպետական սահմանային ռեժիմի առնչությամբ և իրավիճակը ռեգիոնում ավելի չխորացնել, ասված է Ադրբեջանի արտգործնախարարության հաղորդագրության մեջ։ Իհարկե, իրենք այդպիսի այդ տեքստով հայտարարություն կտարածեն և մեզ նաև այսպես իրենց հանրությանը կմատուցեն, որ մենք խուճապային իրավիճակում են գտնվում, խուճապային տրամադրությունների մեջ ենք և դրանով կփորձեն արդարացնել իրենց այդ ծավալապաշտական գործունեությունը և Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սահմանի նկատմամբ ոտնձգությունները։ Պետք է մենք, մեր դիվանագիտությունը ևս հայտարարություն տարածի և ոչ թե լուր համաձայնությամբ էսպես անցնի գնա, հայտարարություն տարածի, որ ոչ միայն դա Հայաստանի Հանրապետության սահմանի նկատմամբ ոտնձգություն է, այլ նաև խախտվում է սահմանային բնակիչների և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատ տեղաշարժի իրավունքը իրենց իսկ սեփական տարածքում։ Բանակցությունների թեման մի փոքր շոշափեցիք, ձեզ ավելին ինչ է հայտնի բանակցությունների, մասնակցող կողմերի, անձանց, ընթացքի և արդյունքների մասին։ Անձանց մասին ոչինչ հայտնի չէ ինձ, սակայն որոշակի չափով ինֆորմացիա ունեմ, որ կարծես թե ադրբեջանական կողմը որոշակի տարածքներ է, այսպես տարածքներ է պահանջում, դրա դիմաց, հա, այդ տարածքների, որոնք ինքը առաջ է եկել, և ընդ որում կարծես թե այդ տարածքները ոչ միայն Սյունիքի մարզում են, այլ մարզերում ևս։ Կարծում եմ, մենք խայցը կուլ ենք տվել և գնացել ենք բանակցությունների, և դա եղել է մեր մեծ ամենամեծ սխալը։ Դեռ ամբողջովին չի հաջողվել ադրբեջանցիներին Հայաստանի տարածքից դուրս հանել, բանակցություններն ընթանում են, բանակցությունների ընթացքում տեսնում ենք, որ խնդրի կարգավորման են գնում, և եթե մինչև ՀԱՊԿ-ի գործընթացի սկսելը այն չկարգավորի, ապա միանշանակ է, որ ՀԱՊԿ միջամտությունից անմիջապես հետո այս խնդիրը կկարգավորվի։ ՀԱՊԿ-ին հաջորդիվ կանդրադառնանք հաջորդ հարցով, բայց կարծում եք այս բանակցություններով, ինչպես ասում է անվտանգության խորհրդի քարտուղարը, խնդրի կարգավորման են գնում, թե
Եթե մենք խնդրի կարգավորման ենք գնում այդ բանակցություններով, կամ ընդհանրապես եթե բանակցություններ ենք տեսնում խնդրի կարգավորում, ապա ինչու մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին այդ դեպքում։ Ինչու վկայակոչեցինք ՀԱՊԿ-ի միջնորդության կամ ՀԱՊԿ-ի դերակատարության այդպես կարևոր լինելը։ Բանակցությունները չեն կարող որևէ լավ վերջաբան ունենալ, գոնե մեզ համար, Հայաստանի Հանրապետության համար, դա ես վստահ եմ ասում։ Հիմա Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին։ Այսպես դիսկուրս կա, թե ՀԱՊԿ-ին դիմել է ինչու երկրորդ կետով և ոչ չորրորդ կետով, ես որպեսի երկար մեջ բերում չանեմ, մոտավոր ասեմ, որ երկրորդ կետը նշանակում է, որ ստեղծված իրավիճակը սպառնալիք է ՀԱՊԿ անդամպետության նկատմամբ և ենթադրում է ՀԱՊԿ անդամպետությունների խորհրդատվություն, խորհրդակցություն այդ մեխանիզմի գործարկում։ Եվ կա չորրորդ հոդվածը, որ ագրեսիայի մասին է, և ենթադրում է անմիջապես ռազմական օգնության, ռազմական աջակցության տրամադրում։ Ես մոտավորապես եմ ասում, որպեսզի մեջբերում չանեմ։ Հիմա ձեր կարծիքով ճիշտ որոշում է կայացվել, այսինքն ճիշտ գնահատական է, սա սպառնալիք է, թե ագրեսիա։ Տեսեք, ես կարծում եմ, որ այս երկրորդ հոդվածով դիմելը ճիշտ էր, որովհետև իրականում մենք մեր զրույցի սկզբում էլ ասացինք, որ առանց որևէ մեկ փամփուշտ կրակելու իրենք եկել տեղավորվել են, այսինքն ռազմական ագրեսիա կամ ռազմական գործողություններ որպես այդպիսին տեղի չեն ունեցել, եւ այս դեպքում իսկապես դա արդեն գնում է երկրորդ հոդվածով, այսինքն տեղյակ չեն եղել, իրենք տարածքային ամբողջականությունը խախտել են, զինված եկել նստել են առանց փոխհրաձգության, առանց որևէ ռազմական ագրեսիա իրականացնելու, այսինքն չեն կրակել, զինված փոխհրաձգությունը դա ագրեսիա չի կարելի համարել։ Ագրեսիա, գիտեք, եթե եղել է փոխհրաձգություն, այ դա արդեն կոչվում է ռազմական ագրեսիա, ոտնձգություն, սահմանակա։ Այս դեպքում տեղի է ունեցել երկրորդ հոդվածին ավելի բնորոշ գործողություն, այսինքն շատ հանգիստ կարող էր ՀԱՊԿ-ից մերժում գալ, կամ չգիտեմ որևէ պատճառաբանություն գալ, թե ձեր մեջ չի եղել ոչ մի տեսակի բախում ռազմական, իրանք ձեզ չեն սպանել, չեն եկել նստել այդտեղ, եղել է այլ իրավիճակ, այլ իրավիճակով էլ կարելի էր այլ հոդվածով դիմել, դրա համար ես ճիշտն ասած կարծում եմ, որ դա ճիշտ էր, այդ հոդվածով ճիշտ էր դիմել։ Ամեն դեպքում, եթե դիմում ենք ՀԱՊԿ-ին, սա պատմության մեջ առաջին անգամ այդ կառույցի ստեղծման օրից, սա նշանակում է, որ խնդիրը շատ ավելի խորքային և մասշտաբային է, քան կարելի է պատկերացնել առաջին հայացքից։ Այո, այո, իհարկե, և սա կանխարգելի չէ իմ կարծիքով, որովհետև նմանատիպ երևույթներ հնարավոր է և հետագայում կրկնվեն, այսինքն Ադրբեջանը փորձելու է կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքների նկատմամբ վերահսկողություն սահմանել, պատճառաբանելով ինչ-որ քարտեզներ, ինչ-որ բաներ, և սա կանխարգելի չեմ համարում նաև, ինչու՞ չէ, նաև սա յուրահատուկ քննություն է ՀԱՊԿ-ի համար, և ըստ այդմ կարծում եմ, որ պետք է ակնկալել ՀԱՊԿ-ից, սա առաջ, ինչպես դուք նշեցիք, առաջի դեպքն է, և ակնկալել ՀԱՊԿ-ից շատ շտապ որոշում ստեղծված իրավիճակից դուրս գալու համար։ Ձեր կարծիքով ինչ կարելի է սպասել ՀԱՊԿ-ից, ինչպիսի արձագանք կարելի է սպասել։ Ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ը այնուամենայնիվ փորձելու է միջնորդավորման դեր ստանձնել և փորձելու է բանակցությունների կամ, չգիտեմ, բանակցություններ չասեմ, որոշակի այսպես փոխհամաձայնությունների սկզբունքով թե Հայաստանի և թե Ադրբեջանի միջև ստիպել Ադրբեջանին կամ հորդորել Ադրբեջանին վերջիվերջո հետ քաշի իր զորքերը Հայաստանի տարածքից։ Դուք բացառում եք տարբերակը, որ ՀԱՊԿ-ը կոշտ հրետորաբանությամբ, կոշտ լեզվով պահանջի Ադրբեջանից հետ քաշվել ելման դիրքեր և սպառնա ռազմական գործողություններով։ Այո, բացառում եմ, որովհետև ՀԱՊԿ-ի անդամ առնվազն գոնը մեկ պետություն, մնացածի մասին չխոսեմ, տվյալ դեպքում Ղազախստանը Ադրբեջանի համար կամ Ադրբեջանի նկատմամբ ունի բացահայտ, այսպես կողմնակալ վերաբերմունք, դե ես խոսում եմ, որովհետև ինքը կարծես թե լիդերն է այդ կողմնակալ վերաբերմունքի, և ես կարծում եմ, որ դժվար թե իրենք որևէ կոշտ, այսպես արձագանք հնչեցնեն, և որևէ կոշտ, առավել ևս ռազմական օգնություն կամ ինչ-որ մի բան ակնկալել, բայց այնուամենայնիվ սպասենք դեպքերի զարգացմանը, սա նորից եմ կրկնում։ Մեկ տարբերակ էլ ես ասեմ, ինչ կարծիք ունեք, իսկ հնարավոր է ոչ թե Ադրբեջանին նման կերպ դիմի, այլ Հայաստանին դիմի
սամանային այդ հատվածում խաղապահ ուժեր կամ արագարձագանքման ճոկատներ տեղակայելու հարցով եւ այդ տարբերակով փորձեն հարցը կարգավորել։ Չի բացառվում, ոչինչ չի բացառվում, բայց այնուամենայնիվ խաղապահները տեղակայվում են հիմնականում այն վայրերում, որտեղ որ բնակավայրերին ավելի մոտ են։ Դառնու այդքան էական չի թող լինի արագարձագանքման ինչ-որ։ Եթե մենք այդ տրամաբանությամբ են գնում, ապա մենք ունենք հայ ռուսական համատեղ զորախումբ եւ այդ զորախումբից կարող են տեղակայվել այդտեղ, բայց մենք չպետք է գնանք դեպի ռուսական կողմ, այլ եթե մենք հապկին ենք դիմել, հապկի շրջանակներում պետք է լուծվի հարցը, ապա հապկից պետք է ակնկալենք ոչ թե ժամանակավոր հարցի լուծում, այլ կոնկրետ գործողություն Հայաստանի Հանրապետության տարածքի վերականգնման համար, եւ ոչ թե եկեք լավ, եկեք այդտեղ տեղակայենք խաղապահներ, քանի որ խնդրահարույցը եւ այլն ոչ խնդրահարույց չէ, եւ դա Հայաստանի Հանրապետության կոնկրետ տարածքն է, եւ դրա մասին արդեն միջազգային պետությունները եւ կազմակերպությունները եւս արձագանքել են։ Այնպես որ եթե ՀԱՊԿ-ը փորձի նման կերպ մանևրել, նշանակում է, որ այդ կառույցին անդամակցելը Հայաստանի Հանրապետության հետագայում անդամակցելը այդքան էլ նպատակահարմար չէ, կամ պետք է վերանայել անդամակցության պայմանները։ Ես դրան պիտի գայի, մենք հիմա խոսում ենք այն մասին, թե ինչպեսի արձագանք կարող է լինել ալական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, իսկ ինչ պետք է անի Հայաստանը, եթե ՀԱՊԿ-ից սպասված արձագանքը կամ արձագանքի տարբերակներից մեկը չլինի կամ ոչ գոհացուցիչ լինի մեզ համար արձագանքը։ Առաջին հերթին պետք է Հայաստանի Հանրապետությունը վերանայի ՀԱՊԿ-ում իր մասնակցության այսպես պահանջները, այսինքն պետք է դիրքավորվի ՀԱՊԿ-ում, կոնկրետ պահանջներ ներկայացնի, եւ երկրորդ հերթին ընդհանուր միջև Հայաստանը կարող է ՀԱՊԿ-ից դուրս գալու պահանջներ ներկայացնել, որովհետեւ ստույգ կոնկրետ Հայաստանը ներկայացնում է, որ վտանգի առջև է կանգնած եւ կարիքն ունի օգնության, եւ ՀԱՊԿ-ը եթե փորձի այդ ձևի մանևրել, տարբեր տեսակի այսպես պատճառաբանություններ բերել եւ չհոգնի, դա նշանակում է, որ մենք ունենք բոլոր լիարժեք հիմքերը ՀԱՊԿ-ի դադարեցնելու մեր անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Դուք ինչ կանխատեսումներ ունեք ստեղծված իրավիճակի, կարող է հանգեցնել լայնածավալ ռազմական գործողությունների։ Չեմ կարծում, որ լայնածավալ ռազմական գործողություններ կարող են սկսվել այս շրջանում հատկապես, սակայն չեմ բացառում նաև որոշակի ռազմական գործողություններ, հատկապես ազգային ժողովի արտահերտ ընտրություններից հետո, որովհետև իրականում Ադրբեջանը փորձ է կատարելու ընտրություններից հետո հասկանա, թե իշխանության եկած քաղաքական ուժը կամ ուժերը ինչպիսի դիրքորոշում ունեն եւ ընդհանրապես ինչպիսի ռազմական ընդունակություններ ունեն։ Անկախ այն բանից, այս իշխանությունը նորից կլինի, թե այլ իշխանություն կգա, ես կարծում եմ, որ Ադրբեջանը փորձելու է որոշակի դրվագային, այսպես սադրանքների, ռազմական սադրանքների գնա ընտրություններից հետո։ Ես ցա իհարկե ռազմական փորձակետին ուղղելի հարց չի, բայց քանի որ դուք խոսեցիք քաղաքականության մասին, ընտրական գործընթացների ընտրությունների մասին, ես էլ չզսպեմ հարցնեմ, կարծում եք, որ ստացված իրավիճակում ընտրությունները կլինեն, թե արդեն կարելի է կասկածել, եթե պայթյունավտանգ իրավիճակ, եթե ռազմական գործողությունների թեկուս տեսական հնարավորություն չի, հնարավոր չի, որ ռազմական ընտրություն հայտարարվի, ընտրություններ հետաձգվեն եւ այլն։ Դա կարծում եմ կլինի անխոհեմ քայլ, եթե նման բան կատարվի, որովհետև այս պահին իսկապես մեզ պետք են ներքին քաղաքական լարվածությունը թույլացնելու, որովհետև շատ մեծ անջերպետ կա հասարակության մեջ եւ պետք է այդ անջերպետը անպայման վերանա, մենք հաղթահարենք ներքին քաղաքական այդ ամեն ինչը եւ վերջիվերջո լցվենք արտաքին քաղաքական մարտահրավերների դեմ պայքարելուն։ Այնպես որ ընտրությունները տազգելը պետք է լինեն ընտրությունները։ Իսկ ոմից էլ դեռ հարց է, թե ընտրությունները կհարթեն այդ լարվածությունները, թե ավելի կխորացեն։ Տեսնենք։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցին։ Շնորհակալ եմ։ Սա EDTV արտադրությունն է, ես զրուցում եի ռազմական փորձագետ Կարեն Հովանեսյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։